Դերասանուհի հաղորդավարուհի Մերի Մակարյանը սպասում է երկրորդ երեխայի լուսաշխար գալուն։ Նա լուսանկար էր հրապարակել, որտեղ երևում է իր կարգավիճակը։ Հիշեցնենք, որ Մերի Մակարյանն ու Վարդանն ամուսնացել են 2017 թվականին Միացյալ Նահանգներում։ Զույգը դուստր ունի։ Իր հարցազրույցներից մեկում դերասանուհին խոստովանել է, որ ամուսինը դեմ է դստերը հանրայնացնելուն, այդ իսկ պատճառով էլ երեխայի դեմքը ցույց չեն տալիս։ Հավելենք, որ ամիսներ առաջ լուրեր էին շրջանառվում, որ Զույգը բաժանվել է։ Պատճառն այն էր, որ Վարդանը չէր երևում Մերի լուսանկարներում ու հրապարակումներում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։